Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր ուզում եմ պատրաստել ձեզ համար մայոնեզ տնային պայմաններում։ Ես պատրաստեցի մեկ փոքր դույլիկ, փոքրիկ դույլիկ այսպես, եւ ուզեցի, որ կիսվեմ ձեզ հետ։ Ես արդեն սա պատրաստել եմ շաուրմայի համար սոուս, շատ համեղ սոուս։ Ես ձեզ ցույց կտամ հիմա ընթացքը, թե ինչպես ենք պատրաստում տնային պայմաններում մայոնեզ։ Ահա սիրելիներս, ինչ ենք անում։ Վերցնում ենք հավքիդ, այսպես։ Սա մեր սովորական մայոնեզի փոճուրիկ դույլիկներն է։ Այս չափի համար հարկավոր է 3-ից 4 հատ ձու։ Նայած թե ձվերը ինչ չափսի են։ Հիմա ես կանեմ 3 ձու, եթե կստացվի մի փոքր թույլ, ես կավելացնեմ եւս 1 ձու եւ ցույց կտամ գաղտնիքը, թե ինչպես պնդացնել, եթե չի ստացվում։ Ահա, այս դույլիկի մեջ ես կոտրեցի 3 ձու, ավելացնում եմ բուսայուղ, այսպես, չգիտեմ ոնց է երևում ձեզ, մեկ մատուկես պակաս դույլիկից ձեթը, եւ այստեղ ավելացնելու եմ ես գարչիցա, այսպես, գթալի ծայրով, ահա, եւ ինչ ենք անում, ուշադիր նայեք, որպիսի ձեզ մոտ ստացվի մայոնեզը, ոչ բոլորի մոտ է ստացվում մայոնեզը, վերցնում եք բլենդերը, այս ոտը բլենդերի, եւ այսպես իջացնում եք շատ զգուշությամբ ձեթի տակը, այստեղ ավելացնում ենք 2-ից 3 ատամիկ այս չափի սխտոր, ահա, իջացրեցինք բլենդերը, դնում ենք ամենակամացի տակ, այսպես, եւ սկսում ենք ձուն հարել, բլենդերը իջացնում ենք շատ ուղիղ մեջը ձեթի, այսպես, եւ սկսում ենք հարել, հիմա նայեք, թե ոնց ենք մենք հարելու, բլենդերը առանց իրար տալու, բլենդերի ոտքը այսպես ուղիղ, միացնում ենք շատ կամաց, բլենդերը, որպեսզի այսպես որպեսզի մեր մայոնեզը ստացվի, չենք շարժում, չենք շարժում, բլենդերը չենք շարժում, տեսնում եք, սկսենք ապեն մայոնեզը ստացվել եւ բարձանա վերև, հիմա ցուցորեն ձեզ է շատ կամար, բլենդերը այսպես մի փոքր կթեքեն մի կողքի, որպեսզի մեր ամբողջ բուսայուղը խառնվի այս սպիտակ, ահա, տեսեք, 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 թե ինչպես է ստացվում մեր մայոնեզը, տեսնում եք, արդեն բարձրացավ վերև մեր մայոնեզը, խնդրեմ, տեսեք, հիմա ես պետք է այս մայոնեզով պատրաստեմ շատ համեղ սոուս եւ ձեզ ցույց եմ տալու։ Հիմա ես կվերջացնեմ մայոնեզը պատրաստման ձևը։ Տեսնում եք, ես հենց սա էլ ուզում էի ձեզ ցույց տալ, ես դիտմամբ 1 ձու պակաս եմ արել, որով հետև մեր ձվերը երկրորդ կատեգորիայի էին, շատ մանր էին, ես դիտմամբ 3 ձու գցեցի, որ դուք տեսնեք ջրիկ է ստացվում, այսպես ջրալի է ստացվում, բայց հիմա ինչ ենք անում այդ դեպքում, վերցնում ենք եւս 1 ձու, նույն երկրորդ կատեգորիայի ձուն, ավելացնում ենք այստեղ, եթե ձուն լինում է մեծոտ, եթե լինում է առաջին կատեգորիայի, 0 կատեգորիայի, կներեք, ուրեմ 3 հատը բավական է այս դույլիկի համար, հիմա նույնն անում ենք այստեղ, շատ կամաց,
Հեսա կտեսնենք, թե ինչպես է պնդանալու մեր մայոնեզը։ Հսկսում ենք այսպես բլենդերը նորից չշարժելով, իջացել ենք դույլիկի տակը և այսպես բռնել ենք, այնքան որ մենք իրան բռնել ենք։ Ու սկսում ենք այսպես արդեն զգում ենք, որ տակը պնդություն կա։ Այդ պնդությունը բարձրացնել վերև, խնդրեմ, նայեք արդեն բարձրացավ, հեսա, տեսնում եք, այ հեսա, բարձրացավ, այ հեսա, տեսար, հիմա տեսեք ինչ ընդիր մայոնեզ է ստացնելու մեզ մոտ։ Դուք ընդհանրապես ինչ ձևի համեմունքներ սիրում եք, կարող եք ավելացնել մեջը։ Սա ուղղակի ես ձեզ ցույց տվեցի, թե ինչպես կարելի է ստանալ ինչ տնական ընդիր մայոնեզ մեր ձեռքով պատրաստելու ձևը։ Ահա, տեսակ սիրելիներս, ինչ պինդ ընտիր մայոնեզ ստացվեց։ Հիմա ես ինչ եմ անելու ես մայոնեզի հետ։ Դույլիկս մի փոքր լիքն ա եղել, ես հիմա այստեղից կվերցնեմ մի երկու գթալ, որպեսի կարողանամ ես աշխատել։ Ոյ, շուր եկավ, թափավ մեր մայոնեզը, կներեք, ահա, ոչինչ, ռուսի ասացով ничего страшного, вот, այսպես, հիմա ես կմաքրեմ մեր թափված մայոնեզը, ահա, մաքրեցի մեր թափված մայոնեզը, ինչ եմ անում, ես հիմա ուզում եմ պատրաստել շատ համեղ սոուս շաուրմայի համար, հիմա ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես եմ պատրաստելու շաուրմայի սոուսը այս մայոնեզով։ Ես մայոնեզ չեմ առնում, մայոնեզին փող չեմ տալիս, ստանում եմ ինքս տնային պայմաններում։ Այսպես կդնեմ մի կողմ, այստեղ կավելացնեմ ես մի փոքր աղ, արդեն մենք գարչիցան ու սխտորն ունենք ներսում, կավելացնեմ սև աղացած պղպեղ, կավելացնեմ խմելի սունելի, կես թեյի կթալից մի փոքր քիչ, այսենց, ու այստեղ ավելացնելու եմ պետրուշկա սամիթ, մաղադանոս և սամիթ, ու մի պտղունց է չորացրած, այ այսպես ռեհան։ Ինչ եմ անելու, հիմա սրանք բոլորը միասին պետք է լավ հարենք, խփենք։ Ես փոքր ջուր եմ ավելացնելու այստեղ, քիչ-քիչ եմ ավելացնելու, որ շատ ջրալի չլինի։ Հասկացեք, թե ինչ գեղեցիկ սոուսը ստացվելու և շատ համեղ ստացվում։ Փորձեք, մի փոքր ուժեղացնեմ արդեն բլենդերս, շատ դանդաղ է։ Մի փոքր էլ եմ ջուր ավելացնելու, ես այստեղ ավելացեցի մեկ սուրճի վարկ ջուր։ Շատ համեր, շատ ընտի, բոլորի գում գարիսա։ Ահա։ Խնդրեմ սիրելիները, սա էլ մեր մայոնեզը, այսպես եմ պատրաստում ես տնային պայմաններում մայոնեզը, մենք ստանում ենք այս ձևով մայոնեզը, խնդրեմ, ես այսօր պատրաստեցի երկու դույլիկ բուճուր շաուրմայի համար սոուս, խնդրեմ, էլի եմ ասում պատրաստեք տանը, շատ համեղա, խորհուրդ եմ տալիս ինքներդ պատրաստեք տնային պայմաններում և ուտեք։ Ձեզ հետ էր սիրով Անժելան, մի մոռացեք դնել լայքեր և բաժանորդագրվել իմ ալիքին։
Սիրով, Անժելաց, տեսություն։